Երաս տեսա զանգելեր, ասեց մամ, երեք, ուրախացի երեք ու անջատվեց այդ ընթացք, հեռախոսով էինք խոսում իբրև։ Դե հիմա կապում եմ երևի 3 տարի հետո, այդ ուրախացնելու լուրը սա էր։ Այդ ուրախությունը Չոբանյանների ընտանիք վերեց սպասված մանկան ճիչը։ Օրերը առաջ լույս աշխարհ եկած Արծվին 44-օրյա պատերազմում ազնվիրաբար կռված ու անմահացած Արծվիկ Չոբանյանի կրտսեր եղբայրն է։ Նորից ճպտում ենք իր հետ։ Ինձ այդքանով իմաստավորել է մեր կյանքը։ Ճիշտ է, մենք էլ երեխեք ունենք։ Փառք Աստծո, իրանք լցնում են մեր կյանքը, բայց փոքրով, որը նորից Արծվի է, ավելի։ Ամենակարևորը, որ ուրախություն մտցրեց այս ընտանիքը։ Ռազմաճակատում ավագ որդուն կորցնելուց և ծանր ապրումներից հետո նորից երեխա ունենալու ցանկությունը մեծ էր, անկեղծանում են ամուսինները։ Ընդգծելով, մտավախություններ ևս կային, բայց երկար մտորումներից հետո 2.5 տարի անց վերջապես իրենց ընտանիքում ապրելու նոր հույս ու լույս վերածնվեց։ Մի քիչ պատրաստ չի լինելու խնդիր է եղել, մի քիչ առողջականի խնդիր է եղել, մի քիչ մտորումներն են եղել, որ չեմ կարա։ Ես արդեն այն տարիքում չեմ, թեկուզ եւ ես։ Բայց արի ուտես, որ ամեն ինչ հարթվեց ու այսօր ունենք նոր ծնունդ, նոր բալիկ, եղբորը շարունակություն տվողը, ասես ասեմ նոր կյանք տվողը։ Ցավին սփոփանք պետք է, իսկ երեխեն լավագույն սփոփանքն է այս իրավիճակների մեջ, որ նորից ապրելու, առաջ մղելու ուշտա։ Փոքրիկի լույս աշխարհ գալով սկիզբ առնում եւս մեկ վերածննդի պատմություն, անկոտրում կամքի եւ պայքարելու ուժի մասին։ Ծնողների խորհուրդն ու հորդորն է նաեւ մյուս որդեգորույս ընտանիքներին։ Հնարավորության դեպքում ոչ մի րոպե չի երկմտել նոր կյանք պարգևելու որոշման հարցում։ Կյանքը շարունակվում է, պետք է ապրել եւ ապրեցնել մերօրյա հերոսներին։ Ես մինչեւ երեխու ծնվելը վիրահատություն եմ տարել, ու այդ վիրահատությունից հետո ռիսկային ունեցել ենք այս երեխում ու խորհուրդ կտամ բոլորին, որ ոչ մի վարկյան չկասկածեն, չերկմտեն։ Եթե Աստված տա, Աստված էլ պահում է, ու թող երբեք չմտածեն, որ իրանք մեծ են կամ չեն հասցնի ինչ-որ բան անեն։ Ծնողի տարիքը երեխու ծնունդի հետ ինձ թվում է կապ չունի, այս դեպքերից հետո եմ հասկանում։ Խորհուրդս, եթե հնարավորություն ունեն, առողջականի վիճակի են, թող բոլորն էլ ունենան շատ-շատ բանափոխում և իրենց անձնական կյանքում, և ընդհանուր մեր հայր ժողովրդի կյանքում բան կփոխի։ Կյանքը հանուն հայրենիքի չխնայած Արծվիկ Չոբանյանը բազում երազանքներ անկատար թողեց, որոնց կրողն ու իկատարածողը Արծվին պետք է լինի, շեշտում են ծնողները։ Նա էլ պետք է հասակ առնի ու դաստիարակվի նույն արժեքներով, շարունակելով ավագ եղբոր կիսատ թողածը։ Հայրենասիրությունը, չդավաճանելը, ընկերոջ կողքը մինչև կանգնելը, ինչքան էլ ցավ այդ արժեքների արդյունքում, որ մենք կորցրել ենք, բայց արժեքը մնում է արժեք ու բարձրագույն արժեք, որի համար զոհվելը։ Արծվիկ Չոբանյանը մասնակցել է Ջիրականի ու Հորադիզի համար մղվող համարմարտերին։ Երթմանը հավատարիմ, իր հաշվարկի մյուս տղաների հետ միասին աննահանջ մարտնչել է մինչև վերջ, հաջողությամբ կատարելով բոլոր մարտական առաջադրանքները։ Լավ մնացորդ իրանց գործն արել են, ու դա է ճիշտը, եթե դու երդում ես տալի, ուրեմն պետք է երդմանը տեր ունես։ Նույն սկզբունքով ծառայել ենք մենք, ծառայել են մեր հայրերը, մեր պապերը, երդմանը պետք է տեր ունես։ Լաուրա Մամյան, Հովհաննես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ